Մայիս Սաֆարյանը գրում է իր Facebook-յան էջում. Չգիտեմ ճիշտ եմ անում, որ ուզում եմ այս թեման շոշափել, բայց որովհետև դա իմ համար վերք է, որը երբեք չի սպիանա։ Դա հայրենիքի համար զոհվածների վերաբերվող ցավն է, հատկապես երբ անբարոյականներից ծնված անբարոյականները փորձում ձգտում են շահարկել այդ թեման, երբ նրանց կերածի սիգարի վրա անգամ կա այդ զոհված զինվորի արյունը, երբ իրենց երեխաները սնվել, մեծացել ու այսօր էլ հողորտում են հազարավոր հայորդիների արյունով կերակրված։ Այդ արյունը դուք ուզում եք հեղաշրջման ոչնչացնել, չի ստացվի, դա չի մարվի ձեր վրայից։ Ամոթ է ստորություն, երբ արյունը փորձում են քայլերթով ոչնչացնել։ Ոչ մի որդի կորույս ծնող բարոյական իրավունք չունի արհամարել ուրիշի կորուստը։ Բոլոր մեր ընկած զավակները ազգինն են, մերը, ոչ այն տականքինը, որը շահարկում է դա ու ինձ համար չկա տարբերություն, իմ ու քո։ Դա տականքին հակահայ ոչնչությանն է հարիր, ու չգիտեմ, նաև այդպես է վարվում իշխանությունը, ուղղակի այդ տականքը օգտագործում է սրբությունը, իսկը խաչակողի հիշատակարանը։ Թերևս ավելին, սրանք ոչ միայն խաչ, այլ Հիսուսի մարմինն էլ կգողանան, եթե հնարավորություն ունենան վաճառելու համար, քանզի այս ստորներին փողից հետո միայն խաշն ու խաշլաման, խորվածն ու քյաբաբն է հետաքրքրում։ Անբարոյական զանգվածը այդպես է ապրում, զվարճանում իրենց կանանց աղջիկների հետ, փորձելով վաճառքի հանել հայրենիքն ու պետությունը, մշակույթն ու արժեքները, նամուսն ու թասիբը։ Թու, ձեր մարտասողին։ Պրոդյուսեր Արմեն Գրիգորյանը 2 ամսով կալանավորվել է, այս մասին Facebook-յան իր էջում տեղեկացնում է իրավապաշտպան Ռուբեն Մելիքյանը։ Հիշեցնենք, որ ըստ ազգային անվտանգության ծառայության հաղորդագրության Արմեն Գրիգորյանը 3 ձերբակալվել էր համացանցում և զանգվածային լրատվության միջոցներում Շիրակի և Արարատյան դաշտավայրերի բնակչության ազգային արժանապատվությունը հրապարակայնորեն նվաստացնելու և մտածածին գաղափարներով նրանց էթնիկ ծագումնաբանությունը կասկածի տակ դնելու համար։ Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայության քնչական դեպարտամենտում ազգային արժանապատվությունը հրապարակայնորեն նվաստացնելու դեպքի արդիվ հարուցված քրեական գործի շրջանակներում Արմեն Գրիգորյանը քրեական օրենսգրքի 226-րդ հոդվածի 2-րդ մասով նախատեսված հանցանք կատարելու համար ձերբակալվել էր, միաժամանակ քննիչի կողմից միջնորդություն էր ներկայացվել դատարան, նրա նկատմամբ կալանավորումը որպես խափանման միջոց կիրառելու համար։ Համացանցում և զանգվածային լրատվության միջոցներում հրապարակվել են հայելի ակումբում և այլ տեղերում պրոդյուսեր Արմեն Գրիգորյանի կողմից ծրված հարցազրույցները, որոնց ժամանակ վերջինս անտեսելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ ամրագրված մարդու արժանապատվության անխախտելիության սկզբունքը հրապարակայնորեն նվաստացրել է Շիրակի և Արարատյան դաշտավայրի բնակչության ազգային արժանապատվությունը և մտածածին գաղափարներով կասկածի տակ դրել նրանց էթնիկ ծագումնաբանությունը։ Ազգային անվտանգության ծառայությունը զգուշացնում է, որ իրեն վերապահված լիազորությունների շրջանակում այսուհետ ևս հետամուտ է լինելու ազգային արժանապատվությունը նվաստացնելուն, ազգային թշնամանք հարուցելուն ուղված նմանատիպ դրսևորումները չեզոքացնելու համար և լիարժեք միջոցներ է ձեռնարկելու կատարված հանցագործության դեպքերի բացահայտման ու մեղավորներին քրեական պատասխանատվության ենթարկելու ուղղությամբ։ Միաժամանակ տեղեկացնում, որ նշված հանցավոր առարկի համար Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքով նախատեսված է ազատազրկում 3-6 տարի ժամկետով, ասված է ԱԱՑ հաղորդագրությունում։ Ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր Վիգեն Խաչատրյանը այս հետ զրույցում հերքել է լուրերը, թե իշխանությունները քննարկում են արտահերթ խորհրդարանական ընտրությունների գնալու հավանականությունը, որևէ հիմք դրա համար ես չեմ տեսնում։ Խաչատրյանը կարծում է, որ ստեղծված իրավիճակի հանգուցալուծումը կախված է կազմակերպիչների խոհեմությունից, սա կախված է նրանց խոհեմությունից, որովհետև անպտուղ զբաղմունք են ընտրել իրենց համար։ Հարցին, թե որն է լինելու իշխանության գործը, նշեց համարժեք պատասխանները, ըստ իրենց վարքագծի կդրսևորվի համարժեք պատասխան։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ, հայ հեղափոխական դաշնակցության գերագույն մարմնի ներկայացուցիչ Իշխան Սաղաթելյանը օրերս հայտարարել էր, թե երկրում ստեղծվել է իրական քաղաքական ճգնաժամ։ Խաչատրյանի կարծիքով չկա նման բան, ներքաղաքական ճգնաժամ չի կարող լինել։ Ընդդիմության ներսում է ճգնաժամը, իրենք պետք է հաղթեն իրենց ներքին ճգնաժամը։ Մեկնաբանելով Իշխան Սաղաթելյանի այդ հայտարարությունը, պատգամավոր ասաց. «Դա հերթական ապացույցն է, որ Սաղաթելյանը չի տիրապետում երկրի իրական իրավիճակին»։ Ըստ շրջանառվող լուրերի, իշխանական կուլիսներում սկսել են քննարկել ԱԺ արտահերթ ընտրությունների գնալու հավանականությունը։ Դիմադիրները, սակայն, պնդում են, իրենք այդ տարբերակին համաձայն չեն։ ԱԺ Հայաստան խմբակցության պատգամավոր Աննա Գրիգորյանը մեզ հետ զրույցում նշեց, թե նոր ընտրությունների գնալու մասին խոսելը տեղին չէ։ «Մենք մի անգամ տեսել ենք այս իշխանությունների կազմակերպած ընտրությունները և որևէ վստահություն չունենք, որ երկրորդ անգամ կազմակերպվածը ավելի լավն է լինելու»։ Հետևաբար մեր նպատակն է ցույցերի խաղաղ անհնազանդությունների շարունակական գործողությունների արդյունքում հասնել նրան, որ Նիկոլ Փաշինյանը հրաժարական տա
եւ ձևավորվի նոր ժամանակավոր կառավարություն։ Ընդդիմադիրների պնդմամբ ոստիկանությունն այս օրերին անհամաչապուժ է կիրառում ցուցարարների նկատմամբ։ Մինչդեռ իշխանությունների կարծիքով ոստիկանությունը գործում է իր լիազորությունների սահմաններում։ Իրավապաշտպան Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցի կարծիքով երկուսն էլ իրենց ներկայացման մեջ ունեն ճշմարտության հատիկ, բայց ոչ ամբողջական։ Ատելության, բռնության, թշնամանքի խոսքը չափից մեծ ծավալների է հասնում ընդդիմության կողմից։ Նրանք կարծես նպատակ ունեն իրավիճակը պահել լարված, թե ժո ստեղծել ընդհարումներ։ Շատ դժվար է նման իրավիճակում կարողանալ պահպանել սառնասրտությունը և գործել բացառապես օրենքի շրջանակներում, չնայած ոստիկանությունը պարտավոր է այդպես գործել։ Նման սահմանային իրավիճակներում մշտապես լինում են ու կլինեն խախտումներ։ Այդ դեպքում խախտման յուրաքանչյուր դեպքը պետք է քննության առնվի, այսինքն խնդիրը ոչ միայն խախտումների մեջ է, այլև այդ փաստերով պատշաճ քննություն իրականացնելու, թե ատելության խոսքը, թե սադրանքներն ու հրահրումները պետք է կանխվեն և պատասխանատվության ենթարկվեն նման գործողությունների կատարողները։ Այս ընթացքում անհամաչափ ուժի կիրառման փաստերը նույնպես պետք է քննության առնվեն և դրանք կատարողները նույնպես պատասխանատվության ենթարկվեն։ Ըստ Սաքունցի, եթե իրավիճակը նման կերպ շարունակվի, արդեն քաղաքականության մասին խոսելը դառնում է անիմաստ, որովհետև արճակատման գնալու նպատակ են որդեգրում։ Ագրեսիվ փոքրամասնությունը փորձում է գնալ արճակատման։ Նման պայմաններում իրավապահ մարմինները պարտավոր են պահպանել հասարակական կարգի, անվտանգության բոլոր կանոնները և բացառապես գտնվել օրինականության տիրույթում։ Ինչ վերաբերում է ընդդիմադիր պատգամավորների հայտարարություններին, թե իրենց հանդեպ ևս բռնի ուժ է կիրառվում, իրավապաշտպանն ասաց, պատգամավորական մանդատը հիմք չի տալիս, որ անօրինականություն կատարեն, բայց միաժամանակ մանդատ ունեցողի անօրինականության դեպքում կա պատշաճ ընթացակարգ։ Ռուսաստանի ԱԳՆ-նախարարի տեղակալ Անդրեյ Ռուդենկոն հայտարարել է, որ ընդնանում են 3+3 ձևաչափի երկրորդ նիստի նախապատրաստական աշխատանքները։ Նրա խոսքով 3+3 տարածաշրջանային խորհրդատվական հարթակը պահանջված և հեռանկարային մեխանիզմ է։ Այս մասին Ռադար Արմենիան զրուցել է թուրքագետ Ռուբեն Սաֆրաստյանի հետ։ Պարոն Սաֆրաստյան աշխարհակաղակական այս իրավիճակում 3+3 ձևաչափի արդիականությունն ու գործունեության հնարավորություններն ինչպես է գնահատում։ Ես առանձնապես մեծ սպասումներ չունեմ 3+3 ձևաչափից, քանի որ այն ներկա աշխարհակաղակական իրադրության պայմաններում չի կարող որևիցե լուրջ ձեռքբերում արձանագրել։ Հանդիպումներ ձևական առումով կարող են անդրաժեշտ լինել, դա վատ չէ, բայց պրակտիկ արդյունքներ չեն սպասում։ Հայաստանյան դիրքորոշումն ինչպիսին պետք է լինի։ Հայաստանը հրաժարվել չի կարող, եթե հրաժարվի, դա մեզ ոչ մի օգուտ չի բերի, ճնշումներ կլինեն Հայաստանի վրա։ Բայց քանի որ գործնական արդյունքներ չեն կարող լինել, ակտիվություն ցուցաբերելու իմաստ էլ չկա։ Պետք է տեսնել, ինչպես են զարգանում իրադարձությունները և մասնակցությամբ ձեռքը պահել զարկերակի վրա, տեսնել, թե ձևաչափն իրենից ինչ է ներկայացնում։ Պնդումներ կան, թե այս ընթացքում արևմուտքը փորձում է նվազեցնել ՌԴ դերակատարումն ու փոխարենը ակտիվացնել իրենը։ Արևմտյան նկարտումները չպետք է տարանջատել Թուրքիայի ձգտումներից, որովհետև վերջինս ՆԱՏՕ-ի անդամ է։ Տեսանելի է մեր տարածաշրջանում իր ազդեցությունը ուժեղացնելու արևմուտքի ձգտումը, մասնավորապես ամերիկյան քաղաքականությունն ակտիվացել է Հարավային Կովկասում։ Այս առումով արևմուտքն օգտագործում է Թուրքիային որպես իր բաղկացուցիչ մաս։ Ձևաչափում Թուրքիայի մասնակցության միջոցով նաև որոշ չափով ակտիվ է արևմուտքը։